Sancağın yerört kosa bu. Հարգելի կառավարություն, հարգելի կառավարության անդամներ, Սյունիքի մարզի բնակչի կողմից բարձրացված հարցը վերաբերվում է նորից Սյունիքի մարզում մարզպետ նշանակելու պաշտոնին։ Այսպես, քաղաքացին պնդում է, որ Սյունիքի մարզպետ նշանակելու համար մրցույթ է հայտարարվել։ Եվ հայտնում է հետևյալը. Սևան քրեակատարողական հիմնարկից իրեն ուղարկված քսիվով տեղեկացրել են, որ Հովիկ Աբրահամյանը և Սեր Սարգսյանը Սյունիքի մարզպետի թափուր պաշտոնում մարզպետ նշանակելու համար փնտրում են հարմար թեկնածու քրեական աշխարհից և քրեական աշխարհում հայտարարել են մրցույթ։ Գողական հավաքույթի սխոտկայի ընթացքում վերոնշյալ հարցի քննարկման ժամանակ որոշվել էր, որ տվյալ անձը ամենահարմար թեկնածուն էր, քանի որ ըստ մրցույթի պահանջների նա հանդիսանում էր լավագույն թեկնածուն։ Սխոտկայի ժամանակ նաև քննարկվել էր այն տեղեկությունը, որ մարզպետի պաշտոնին հավակնում է լիսկան, բայց Սխոտկան վստահություն է հայտնել, որ լիսկան դեռ վերջին սպանությունը չի մարսել և այդպիսով նրա ցանկությունը իրականացնելը զրոյական է։ Իսկ Սխոտկան էլ իր հերթին հիմնավորել է քաղաքացու միանշանակ ընտրությունը նրանով, որ նա լիսկայից ոչ միայն մի քանի անգամ ավելին է դատվել, այլ նաև իր քրեական բարձրագույն կրթությունը ստացել է, բացի Կոշ, Սևան, Արթիկ քրեակատարողական հիմնարկներում, այլ նաև Բուտերկայում, Լիֆորտովոյում և Մագադանում։ Քաղաքացին պնդում է, որ իրեն մրցունակ էր դարձնում նաև Սեր Սարգսյանին և Հովիկ Աբրահամյանին անձնապես ճանաչելը և ծառայություններ մատուցելը 2012 և 2013 թվականի համապետական ընտրություններում, ձայն ներկեղծելով, ահաբեկելով, ընտրակաշարք բաժանելով և այլն։ Այժմ քաղաքացին բողոքում է մրցույթի պայմանների խախտումից և պատճառ նշում կաշարքը, որը կազմել է շուրջ 47 միլիոն դոլար։ Քաղաքացին խնդրում է պարզաբանում Սյունիքի մարզպետի պաշտոնում ինչու նշանակվեց լիսկան, ինչու խախտեցիք մրցույթի պայմանները և նրանից ստացաք կաշարք, և քաղաքացին խնդրել է, որպիսի հայտնեմ նաև իր մականունը, Թակարդ։ Խնդրում եմ պատասխանել։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյան, Երանի ես պատասխանող լինեի։ Կարո՞ղ եք ոչ, կարող եմ տեղը զիջեմ, եթե կուզեմ պատասխանեք։ Տիկին Պոստանյան, ես գիտեմ, որ դուք պատգամավոր եք, փաստաբան եք, բայց չգիտեմ, որ Սխոտկաներն եք անցկացնում, անկեղծ ասած։ Որ դրա մասնագիտություն ունեք, ինձ համար դա նորություն էր, և ընդհանրապես ես խնդրում եմ, այս դահլիճը շատ կարևոր հարթակ է մեր ժողովրդի համար, չափի մեջ խոսենք և այդ փողոցային խոսակցությունը չբերենք այս դահլիճ։ Ես այդ հարցի պատասխանեցի քիչ առաջ։ Արձագանքի համար Զարուհի Պոստանյան, երրորդ խոսափող։ Սա փողոցային խոսակցություններ չեն, քաղաքացին նաև պնդում է, որ տեսաձայնագրման ժապավեն կա Մարիոթ հյուրանոցում, թե ինչպես է լիսկան փոխանցում գումարներ այս հարցի վերաբերյալ, այսինքն այդ կաշարքի մասին է խոսքը, և պնդում է անում, որ մրցույթի պայմանները խախտվել են, և դուք չեք եղել անկեղծ, և մրցույթը հայտարարելու ժամանակ նախապես ասվել է, որ ոչ մի կաշարք չի լինելու, մինչդեռ կաշարքով լիսկային նշանակել եք որպես մարզպետ, ինչպես նշում եք, նաև դուք միանձնյա եք նշանակել, բայց կարծում եմ բացի ձեր միանձնյա նշանակումից, այստեղ գործում է սահմանադրության 88-րդ կետ 1 դրույթը, համաձայն որի պետք է նաև վավերացվի այդ ձեր նշանակումը, հետևաբար դուք միանձնյա չեք որոշել, այլ Սեր Սարգսյանի հետ եք որոշել, և քաղաքացու պնդումները, որ այդ մրցույթը հայտարարել եք և խափել եք իրեն, տեղին են, կարծում եմ։ Տիկին Փոստանյան, մարզպետին նշանակում է կառավարությունը, և որևէ մրցույթ չի հայտարարում, նման կարգ չկա, և ես ուզում եմ այս առիթը օգտագործել, ուղղակի ցավում եմ, որ մեր գործընկեր պատգամավորը դահլիճում չէ, և ընդհանրապես կոռեկտ չեմ համարում, որ պատգամավորները գնում են միտինգներին, հայհոյում են
այս կամ այն քաղաքացին կամ երկրի ղեկավարին կամ վարչապետին հարկավոր է նման լեկտի պատգամավորներին կարգի հրավիրել եւ իրենց չափը ճանաչեն եւ ընդհանրապես ձեր արժեքի գինը դուք պիտի գնահատեք հասկանաք հերիք է դալիճում փողոցներում մարդկանց վիրավորել քաղաքացիներին ես չգիտեմ այդ նամակը ձեզով է փոխանցել ես չգիտեմ դուք ինչի մասին եք խոսում ինձ համար անհասկանալի ուղղակի եթե խոսում եք խոսելու համար օրինակ ես ձեզ շատ հարգում եմ բայց ես այդպես չեմ մտածում ձեր մասին եւ ընդհանրապես ես Եվ գտնում եմ, որ նման թեմաները լինեն չափի մեջ եւ նույն մեր գործընկերները Ես հանրության եմ դիմում խոսքում եւ ուզում եմ ասել, որ նման որևէ միջոց չի ազդելու կառավարության գործունեության վրա եւ նման պատասխանը հերախոսը անջատեք Գարուս Գրիգոր, ես դրանից վաճ եմ զգում եւ ուզում եմ ես պատասխանել, որ ամեն մարդ ինչ որ գործողություն է սահմանում, ինքը իր չափն է ցույց տալի մակարդակը եւ Տիգին Բոստանջանին եւ ուզում եմ եւս մեկ անգամ օրդորել որ լինի չափի մեջ եւ նաեւ բոլոր մեր գործընկերների մենք կառավարությունով շատ հարգալից վերաբերմունք ունենք պատգամավորների նկատմամբ եւ իշխանություններս փորձում ենք այս ինստիտուտի պատիվը արժանապատվությունը միշտ բարձր պահել ի նկատ ունեմ օրեսդիր մարմնի եւ ուզում եմ բոլոր պատգամավորներին հրավիրել չափի մեջ կորեկտության մեջ իրենց պահվածքով նաեւ հարգել գործադիր մարմնի եթե չէ մենք բազմաթիվ Ձևաչափերում կարող ենք լուրջ օպոնենտ հանդիսանել նման մարդկանց նաև անձնական կյանքում։ Ինձ թվում է բժիշկ պետք է կանչեմ։ Հարց տալու համար Աղվան Վարդանյան